Մեզ նայողների մեջ մարդ կա, ում տատին գյուղի ամենասիրուն կինը չի եղել։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի, մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդ ա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդ ա մեկը, մայր իշխանություն, մարդ ա մեկը, լրիվ հին ա մեկը, հարս ա մեկը, մեզ համբերություն, մարդ ա մեկը, անջատած ա խելքը, դարդ ա մեկը, իրար ա խառնում, մարդ ա մեկը, խորամանկ ա մեկը, մարդ ա մեկը, այ քեզ պատմություն, մարդ ա մեկը։ Կերեք, պարոն Թյոտյա ջան։ Սուր, բա պապային ո՞վ ա տեսել։ Ճանաչը, ռուս ա։ Ախր զարմանալի ա, էլի Չինաստանը ուր, Ռուսաստանը ուր, պապան ո՞նց հավաս է Չինաստան։ Դե Վլադիվոստոկը կպած ա Չինաստանին, նայ անգրագետ։ Անգրագետը տեղով ա տես, ես պարտավոր չեմ իմանամ։ Դե որ դե մի հատ էլ եք կռվել, ես ձեր հետ կինո չեմ գալու։ Հա, էլի, հազիվ որոշել ենք լավ երեկո ունենանք։ Բայց ինչ կինո։ Եկեք իջնենք երկաթուղի մաքուր օդի մեր համար քայլենք։ Իսկ կարող է գնանք միտեղ պարենք։ Հա, էլի ես էլ եմ ուզում պարենք։ Տանը սուգ ա, պարելս ո՞րն ա։ Մամ ջան, բայց տնից տեղից հեռու ոչ մեկը չի մահացել։ Հեն ասում են պապային էլ տեսնող ա եղել, ինչ կա դրա մեջ։ Դու ամեն ինչի պատասխանը ունես, չէ՞։ Ժորժ ջան, թողեք մի կտոր հաց ուտենք, էլի։ Այդ Սաքոն գալու է հետ։ Հա։ Դրա հետ վերջում ես նստելու, չէ՞։ Չէ, գլխիդ։ Ամել ես այդ կինոն տեսել եմ, տուֆտա կինո է։ Վերջում գիտես, չէ՞, պարզվում է սպանողը դրանց տան շոֆերն է։ Սփոյլեր արեց։ Երեխեք, խնդրում եմ, էլի ուրիշ կինո ման եկեք։ Ես այդ կինոն էլ չեմ ուզում նայեմ։ Սուրո, ինչի ես պատմում ախր։ Չիմանաս։ Ոնց։ Ժողովուրդ, այսօր զգույշ կլինեք։ Երազիս Սուրիկիս բոբիկ եմ տեսել։ Ժողովուրդ, բա քեռին ուր ա։ Եկեք, տղերք ջան, եկեք, համեցեք, բարով եք եկել։ Էս ովքեր են։ Վայ, էս ինչ հարազատ դեմքեր են։ Էս մեր գյուղի Հակոբի տղերքն են։ Նարինե, Նարինե, հինգ հատ կոֆե դիր։ Նատալիա։ Ես քեզ կօգնեմ։ Աղվան ջան, էս ինչ լավ անակնկալ արեցիր։ Գայան ջան, ես էլ տեղյակ չեմ։ Սևոն ա կանչել տղերքին։ Բայց Սևոն չէր մտածում, որ կգան։ Էս ինչ հաշիվ ա, Սևո։ Ինչ ա նշանակում եկել ենք աղջիկ տանելու։ Կամ էս հետիններն ովքեր են, ախպերն են, նե։ Շատ գիտեմ, սրանցից մեկը մի հատ աղջիկ ա հավանել, պարզվում է այդ աղջիկն ընկեր ունի, եկել են այդ ընկերոջը տենան։ Ասենք մարդը արդեն ընկեր ունի, աշխարհի ծերից էլ է հասել են ստե։ Ինչի՞ ա ինձ թվում, որ դու անկապ գլուխ ես գովացել, դրանց բերել հասցրել ես մեր տուն, արա։ Դե բաները ասեցի, ասեցի այդ հարցը կգցեմ տեղը, վերկացան եկան։ Բայց հեսա գցել են։ Ցրի դրանց, մարդ չդառնար էլի, Սևո։ Ես գնում եմ աշխատանքի, իրիկունը կգամ։ Խոսքս հիշեք, սրանք մեր գլխին մի բան սարքելու են։ 100%։ Դու ես ուր, Ջուլիետ։ Ապրանք եմ պատվիրել, վերցնեմ գամ։ Ինչ ապրանք։ Բուլավկաներ եմ պատվիրել, զաժիմներ եմ պատվիրել, ձկան թել եմ պատվիրել։ Վայ, դե քեզ ինչ։ Խնդրեմ, սաղ թռան։ Հեսա գալիս եմ, բայց Հետ եկար։ Ահա։ Մարդ ա մեկը։ Օգտվեք։ Այ չէ, չէ։ Գայան ջան։ Լսի, էս ինչ թարս բան եղավ, ծրագրել էի Ռուզանին տանեի մեր կենտրոնը ցույց տայի։ Ես տանն եմ, դուք հանգիստ գնացեք։ Հա։ Հա, հա, հա։ Զգացված եմ, քուր ջան։ Ես տան մեջտեղ կա, բերել նստել ես գլխն էլիս դուրդ գալիս։ Լավ, Ալիքները մաքուր ա, դեցիմետրով իկր։ Սևո, ապեր, տղեկին հիշում ես, չէ՞։ Մերուժա, Մինասա, Մացակա։ Երեխա վաղ գյուղում ինչքան ենք իրար հետ էշ միլիցա խաղացել։ Սուրո ջան, մենք Սևակի հետ 3 տարի ա ձմերուկի գործ ենք անում։ Էդ դու ա որ կորել ես, մենք Սևակի հետ միշտ է կապի մեջ ենք։ Էս տարի փողերը կլինի, չէ՞, Սևո ջան։ Հա, ոնց չի լինի, այ Մացակ ջան։ Մերուժ։ Հա, Մերուժ ջան, լավ ժողովուրդ, էդ հեչ, եկեք այսօրվանից խոսանք հələ։ Սիրում եմ։ Այդ աղջկան սիրում եմ։ Սիրում եմ էդ աղջկան։ Ա դե հսկացանք էլի, սաղ ճամփին էդ ես ասե։ Էս մարդկանց ասա ինչը ոնց ա եղե։ Հա, մանրամասն, հատիկ-հատիկ, որ նիդարազում մենի չլնի։ Աղվան բիծիկ։ Ասա։ 2 ամիս ա Անչոկիս հետ շփվում եմ։ Ջանա։ Եկել է ընկերը զանգեց, ասավ, էլ չանհանգստացնես։ Հələ դրա դուխին նայի։ Հա, դրա հետ խոսալ չկա։ Հատի գնանք ու սխաթենք։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Բա Բարդաչոկը ինչ ասում։ Բարդաչոկ, հայ, Բարդաչոկ, Բարդաչոկ չէ, Անչոկ ա։ Դե մի ամաչի դե։ Հիվանդանոց ա, արա։ Լավ ա, ոսկեղեն հետս բերել էի։ Տարոսիկները պատվիրել եմ, մնում ա հերդ գա, մի հատ ճոխ նշան ենք անելու։ Մամ, դե մեծ մարդ եմ էլի, մատանին կդնեմ շողակաթի մատը, հետո պապային կգան, մեծ նշան կանենք։ Չէ, բալես, տենց չի լինի։ Հերդ կնեղանա։ Հասկանում եմ, գարունա, 10 օր չես կարող համբերես։ Հիմա։ Ինչ ի։ Տղես, մի բան եմ ուզում ասեմ, բայց չներվայնանաս։ Նկատել եմ, որ Գայանն ու իր մարդը որպես ամուսիններ շատ հեռու են իրարից։ Հա, ինձ թվում էր մենակ ես եմ նկատել։ Այսօր Գայանի հետ գնալու եմ մանգալու։ Իմ ձևերով կփորձեմ մի բան ճշտեմ։ Ընտիր։ Ես է բարձրանամ քնեմ մի քիչ։ Էս Ամերիկայից հետո գրաֆիկս չի դզում։ Համը իրիկունը պիտի գնանք կինո։ Գնա քնի, մամայի պատկեր։ 30 տարեկան եմ, հələ ասում ես մամայի պատկեր։ Ուզում ա 40 դառնաս։ Իմ երեխան ես։ Այ լկոտ, էդ գողություն ես անում։ Մեծ ախպեր, մի ամիս առաջ երկու բանկ արեժան եմ առնում բերը, վերա ունեմ։ Դե ամեն ինչ պարզ ա, էն անկերուհիդ ա էլի։ Հետո բա։ Էլ ինչ հետո, չսիրող աղջիկը կվերուներ։ Բացառվում ա։ Սուրո, դու էլ ես էս մտածելակերպին, արա։ Այ ախպեր, դու ումի մեր կողմից ես, թե իրանց։ Հələ էն մեկը պատմի, էն ամենաուժեղը։ Որը էն որ ես ու դու էշին։ Արա, էդ չպատմես։ Ինչ ասում եմ, էդ աղջկա պահով եմ ասում։ Տղեկ, էդ Ռեժանը հարց չի լուծում, կարող ա ուղղակի վերցրել ա, նորմալ երևույթ ա։ Իա, բա նրան ինչ կասես, որ մի ամիս առաջ մեր Մինասին հրավիրել ա իրա ծննդին ու էդ ցելի կարաուկիում մենակ ինքն ա եղե տղա։ Հա, մենակ ես եմ եղե տղա։ Էդ աղջիկներն էին ու ես։ Տզեց։ Մինաս, բա այնտեղ ինչ էիր անում։ Ինչ էիր անում, ինչ էիր անում։ Մտի TikTok տես, էնքան լավ քեֆ ենք արել, որ էլ նկարագրելու չէ։ Շաշացել են։ Հա։ Մի հատ էջի անունը ասա, էլի։ Անչոք պոզիտիվ։ Երեխեք, կյանքը չէ Մինասը։ Դու ես։ Անչոք, եսի որ զա քանի կտաս մեզ, էլի։ Ա, մաչում է։ Ա, մի մաչի, նորմալ է, մի մաչի։ Բա հետո ինչ եք արել։ Հետո ռեխեն ալուրից հոտ ա քաշե ու էլ բան չի հիշի։ Դե, օգտվեք, օգտվեք։ Արի քեզ այդ լակոտ, չես ամաչում, ինչ ես գողություն անում։ Մորքուր ջան, 1000 անգամ կներեք, ես ախպորս փոխարեն ներողություն եմ խնդրում, էլ չի կրկնվի։ Դու լավ տղա ես, քո խաթեր ոստիկանություն չեմ զանգում, բայց սա կորեք ռադներդ քաշեք։ Ուր ռադներս քաշենք, վարձով ենք էս շենքում ապրում։ Ում հետ եք ապրում։ Մեր հիվանդ տատիկի, որ շատ խնդրեմ, կարող ա մեզ ձեր մոտ աշխատանքի տեղավորեք։ Քեզ հա, կարող ա, բայց սա խանութս կթալանի մի օրում։ Արտուր, խոստանում եմ, էլ գողություն չեմ անի։ Հաստատ։ Արտակ, ես էլ եմ խոստանում, Արտուրը խելոք կաշխատի։ Դե որ տենց ա, առավոտը շուտ կգաք խանութ։ Շատ շնորհակալ եմ, մորաքույր ջան։ Ապրես մոքս։ Դե կորի լակոտ։ Այ, ես գույնը շատ սիրում եմ այստեղ, Անգելինա։ Այսպես շարունակի, լավ, այս մեջտեղում։ Վերցրու։ Ռուզան ջան, էս էլ մեր կենտրոնը։ Հայ։ Բարև ձեզ։ Այ սենց, էս ամբողջը տվել եմ հարսիս։ Ընկեր Նատա, մարդամեկը ինքն ա։ Մարդամեկը ո՞ր ա բալես։ Դե մի օր Սուրիկ ձյաձյայի հեռախոսին զանգ եկավ, ձեր նկարն էր։ Ընկեր Նատան էլ տեսավ, ասեց՝ էս մարդամեկը ինչի ա զանգում։ Լավ։ Դե մենք գնանք հրապարակ, ֆանտանները նայենք։ Հա, ֆանտանները նայեք։ Սո, Գայան ջան, մինչև էդ մտնենք վերնիսաժ։ Հարևանից քազենը խնդրել ա, Գառնի Գեղարդի նկարով անպայման պայուսակ, նարդի, մեկ էլ հուդի առնեմ։ Հա, շալեր առեք անպայման։ Շալ էլ կառնենք։ Հա, վերնիսաժից անպայման առեք։ Bye, baby, bye։ Bye։ Գայան ջան, ինչ էի ուզում ասել, Հելեն։ Նորմալնի ամեն ինչ, քանի քեռին գա, գուլա տարեք։ Տրակտորս պտի տանեմ բան։ Համարիկ ջան, մի հատ ջուր բեր։ Դու էլ ես էդ ծնունդին եղել։ Կներեք, ինչ ծնունդ։ Այս արդեն հետաքրքրեց։ Ինչ ծնունդ, ինչ ծնունդ։ Էն որ կրակով արաղը խմացիր, բեղերս կպավ։ Այ Մինաս ջան, խառնել ես, Թամարիկը կյանքում խմած չկա։ Ես էլ եմ վիդեոյում տեսել եմ, որ ինքը արաղ ա խմում ու ձեռը լիզում ա։ Թամարիկ։ Էս տեկիլա ես խմե աղով։ Ասում եմ, ես չեմ։ Է, հանգստացեք մի հատ, էս երեխեն մաքուր գյուղի երեխա ա։ Անարատ մայրական կաթից բացի ուրիշ բան չի խմել։ Անչոկի ընկեր կոչեցյալն ա զանգում։ Դուստի։ Ա, դու տքացած ես։ Ալո։ Բարի օր, ընկեր։ Զանգել էիք էս համարին։ Հա, Անչոկի ընկերն էր զանգե, Ոզնի Մինասը։ Արա, քեզ քանի անգամ բացատրեմ, որ Անչոկը իմ 10 տարվա ընկերուհին ա։ Հա, մի րոպե, տալիս եմ մացակին։ Ես մացակն եմ, տալիս եմ Մինասին։ Ալո։ Թող խոսակա։ Տղեկ, լուրջ եք հասկանում, որ այդ աղջիկները բոց են արել ձեր աղբորը վրա։ Ա, բոցանողը Մինասի նկարը չէր գցի սայթ ու գրեր այս էդ ես։ Չէ, ո՞մ։ Սուրար, հիմա տեղ գնանք գանք, էլի։ Էս հեռախոսը թազ ես վեր կալե։ Հապա տեղ էինք գնում։ Էնա, ասեց գալիս ա։ Ինչ ասիր։ Մեր քրֆեցի։ Դազեց այդ քու սիրածից։ Հա։ Ուխ, արի մի հատ հոպարը ճակատդ պատչի։ Արի։ Մարդը մեկը։ Անչոք, էդ Մինասը իր աղբերների հետ եկել ա ստեղ, եթե Սևակը իմանա, որ ես տենց բաներ եմ անում, իմ վերջը կգա։ Մենք իրար չենք ճանաչում, հասկացա՞ր։ Էս դու ինչեր ես անում։ Վայ, գժի մեկն ա, հավատում ես իրան։ Երևի ինչ-որ մեկի հետ շփոթել ա։ Խանդեցիր։ Չէ, չխանդեցի։ Բայց հեսա կճշտեմ։ Սևակ, ախր ես հերթապահությունից գալիս եմ տուն, տնից գնում եմ հերթապահության։ Ինչ ուզում ես ճշտի։ Հա, ապեր, ճշտեցիք էդ տղեն ով ա։ Այ ախպեր, շատ լուրջ տղեկ են, ոնց ա էդ Մինասը դրանց մեր քրֆել։ Հեսա մեծ կտորա ականջն են թողելու։ Դու հանկարծ չխառնվես էդ բազարին։ Լավ, հա, լավ։ Ալպո, դրանք զանգին ասին իջեք։ Հա, դուք իջեք, լիֆտը էսքանից չի իջացնի։ Դուք իջեք, ես հեսա կգամ։ Գնաց։ Գեղ կանգնի, գերան կկոտրի։ Կոտրի։ Գեղ կայնի։ Գնացեք։ Գերան։ Սիրանտան ինչ եղավ է։ Սիրանտա։ Հա։ Մեզ երկու հատ Գյումրի էլի։ Համբերի։ Բույնի ա էսը։ Հա, ագնեապասնյա։ Ինչ էր եղել, ասա տենամ, էդ մարդիկ մեզ ա սպասում։ Էդ մարդիկ հեսա գլխներիս մի բան սարքելու են։ Արա, բարեկամ մարդ են, 1000 անգամ ասեց։ Այս էլ ում տենում ասում ա բարեկամ մարդիկ են։ Սուրո, հեսա մատ անիմաստ բազար է սարքելու, մեզ գցեն կրակի մեջ։ Ես արդեն հոտ առնում։ Հանգիստ նստի քո համար էլ է։ Աբրե սիրանտաց։ Տղեկ ջան, դրանց մեր ենք քրփե գալիս էստի։ Մերը սրբություն ապեր։ Արեք ստել, արա, էդ ում էիք քրֆում։ եկան, ուսից շատ են արա, մեկ, երկու, Սևակ, Սևակ, ապեր ջան, ուր ես, արի շուտ, ինչ եկել։ Բա դրանք եկան, վեց հոգով, երեքը Սուրիկին ու Հայկին են ծեծում, հեն երեք էլ վազեցին մացակենց հետևից։ Լե հավա դրանք հասցրին փախան մտան շենքի չիներքևից։ Հայկը։ Ա, քեռին առողջություն ունի։ Չէ, Սևակ, չգնանք, ներքևում կրակում են։ Չէ, չէ, խնդրում եմ, հանուն մեր ապագա երեխեքի։ Կակո երեխա չէ, երեխա, Թամարիկ։ Չէ։ Անիլ։ Անիլ։ Թամարիկ, թող։ Չէ։ Թամարիկ, թող ասում եմ, թող ասում եմ։ Սևակ, չեմ թողնելու։ Դու ո՞վ ես։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության, ԳԱԻ վարչության, Սյունիք, Վայոզորի միջշրջանային քննչական բաժանմունքի պետի տեղակալ մայոր Աղվան Հուսիկի Գասպարյան։ Տիկին ունեմ, աշխարհը չունեմ։ Բժանոց ա։ Մարդը մեկը։ Չէ, Սևակ։ Թամարիկ, թող։ Արա, դե տղեկը ներքևն են ինքը։ Ինչ երեխեք, Թամարիկ։ Արա, ուր են տղեկը։ Ներքևի, Նազիկ։ Ինչ ա։ Հա, բայց քանով կիջասնի։ Ա, չէ, որտե իջասնի, լավ է դեմքի։ Թամարիկ, արի։ Չէ, Սևակ, խնդրում եմ։ Թամարիկ, սիրեմ տա, այս տղեկը ուր են։ Ինչ իմանամ, մի հատ մեծ ավտո էր, տղեքին լցրին ու տարան։ Սուրիկի կոշիկներն էլ մնաց ձեռքս։ Ոնց ովքեր են, ուր են։ Մի հատ մեծ ավտո էր, կառուպկա եք ասում, ինչ եք ասում, շատ գիտեմ։ Հա, Յաշիկ։ Հորս հրացանի տեղ ասա։ Հանգստացի, հա մի հատ ներվերդ չունեմ։ Արի օր ձեզ։ Հազար բարի։ Կարը սհե փթաթի, որ տոկը չխփի։ Հա։ Թե չէ տոկը կխփի։ Հա, հա։ Հա։ Լարը որ չփաթաթ։ Սիրան, դրանց ավտոյի համարները չտեսար։ Այդ ասեցի չէ էլի չեմ տեսել։ Վայ, հենա, հենա, այդ կաչոկն էլ էր այդտեղ։ Վայ, ես։ Մարդը մեկը։ Թամարիկ, վայրեն, ես մի քիչ կամաց։ Բայց սպասի։ Ես սրանց ծաղին դատի եմ տալու, հələ չգիտեն ում են խփել։ Մեքսիկները դաժե չմարսեցին, որ կպան ինձ։ Ոյ, գժվեմ դուխից, սոկ։ Էս ինչ սարքեցին մեր գլխին, իրանց պատճառով մեր տղեքը ծեծ կերան։ Քեռի, դու... Սամվել ձյաձա, դու ինչի չխառնվեցիր։ Այ, աղջիկս, բանա, դու ասա, բա էն ախրանիկին ով վերևը սամասուդ արեց։ Ալո, ապեր, եթե աղբերներս 5 րոպեից տունը չեղան, սա քաղաքին ոտի եմ անելու։ Սուր։ Արջուկ։ Նորմալ է։ Լավ, այդ տղեկը ծանը դուրս եկան, արա։ Ինչ պատմության մեջ ընկանք։ Ա, Տարքին բարը դշնի ժողովուրդ է, հանգիստ եղեք։ Սևան, գյուղացիք ո՞ւր են։ Չգիտեմ, երևի թռան, բայց սաղ հեչ, կարևորը դուք եք լավ։ Սևոն էս հարցը տենց չի թողելու։ Չէ, չէ, նորմալ է։ Ուղղակի պետք է հասկանալ, որ մարդկանց անկապ տեղը քֆուր չեն անում։ Լավ է, հələ սես պրծանք։ Oh my God. Oh my God. Բալես, էս ի՞նչ ա եղել։ Էս ի՞նչ ա կատարում, էս ո՞վ ա արել։ որ ասում եմ, էս Հայաստանը ապրելու տեղ չի, չսիրեցի։ Մեկը դրամապանակս ա գողանում, մյուսը երեխուս ա ծեծում։ Լավ ա գոնե էդ թոշակիս քարտն էի վերցրել, թե չէ ընկերուդ հուդին էլ չէինք առնի։ Հո, էլի։ Վեր կաց բալես, վեր կաց, վեր կաց, գնում ենք Ամերիկա, մեր լոսը, գնում ենք։ Ջան, հիմա դեպք ա պատահել ա։ Լավ, կարաք ինձ բացատրեք, ինչ ա պատահել։ Բացատրեմ, մամ ջան։ Ձեր գյուղի հերոսները եկան ու մեզ բոլորիս գցեցին կրակի մեջ։ Բա որ այդ հոգնածը ասում էր Անչոկի ծնունդին ա եղել։ Ով գիտի խաղավար ա եղել։ Վայ, չէ, ինչ խաղավար, զուտ կանչել էինք, որ։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդա մեկը, մայր իշխանություն, մարդա մեկը, լրիվ հինա մեկը, հասա մեկը, մեզ համբերություն, մարդա մեկը։